Ալիքի Instagram-յան գործընկերն է, ինչու չիմանալ Instagram-յան բլոգը։ Բոլորիս կյանքում էլ հաստատ եղել են դեպքեր, երբ մեզ թվացել է, որ արդեն եղել ենք այն վայրում, որտեղ առաջին անգամ ենք գտնվում։ Այս դեպքում մեզ թվում է, որ մենք խելագարվել ենք, սակայն ոչ, մեզ մոտ պարզապես դեժավյու է։ Այս տեսանյութում ես ձեզ կներկայացնեմ առածվածային դեպքեր կապված դեժավյուի հետ, ինչպես նաև միասին կպարզենք, թե ինչի պատճառով է տեղի ունենում այս առածվածային երևույթը։ Բաժանորդագրվեք ալիքին և միացրեք զանգակը, քանի որ առաջիկայում դեռ շատ ավելի հետաքրքիր տեսանյութեր են դուրս գալու։ Դեժավյու տերմինն առաջին անգամ օգտագործել է Էմիլ Բուստասկին իր հոգեբանական գիտությունների ապագան գրքում։ Երբ այս երևույթը դեժավյուն տեղի ունենում մեզ հետ, թվում է այն ինչ-որ հիշողություն է շարժում մեր գլխում, ստիպելով մտածել, որ անցյալում ինչ-որ պահի արդեն եղել ենք այդ տեղում, կամ հանդիպել ենք այդ մարդուն, կամ արել ենք հենց այդ նույն գործողությունը այդ նույն տեղում ու պահին։ Շատ փորձեր են արվել պարզելու, թե ինչ է իրենից ներկայացնում այս երևույթը, ու թե ինչու, ինչպես է այն ծագում մարդու գլխում, սակայն դրա անկայունության պատճառով հեշտ չէ գտնել այս հարցերի պատասխանը։ Ամենաընդունված գիտական տեսակետն այս զգացումի մասին այն է, որ դեժավյուն կապ չունի մեր անցյալի հետ, այն ուղղակի մեր գլխում ստեղծում է կեղծ հիշողություն։ Ակնկալվում էր, որ դեժավյուի ժամանակ ուղեղում հիշողության ստեղծող մասը պետք է ակտիվանա, սակայն դա տեղի չի ունենում։ Դրա փոխարեն ակտիվ էր ուղեղի այն հատվածը, որը ակտիվանում է որոշում կայացնելու ժամանակ։ Եվ եթե այս հետազոտության արդյունքները ճիշտ են, ապա ստացվում է, որ դեժավյուն ուղղակի մի ազդանշան է, որը ստուգում է մեր հիշողության աշխատանքը։ Օքաները նշում են նաև, որ այն մարդիկ, որոնք դեժավյուի զգացում չեն ունենում, ավելի լավ հիշողություն ունեն, քան նրանք, ովքեր ունենում են այդ զգացումը։ Այսինքն այդ մարդկանց մոտ հիշողության խնդիրը ընդհանրապես չի լինում, հետևաբար կարիք չի լինում դեժավյուի միջոցով ստուգել դրա աշխատանքը։ Եվ այդուհանդերձ, հստակ ասել, թե ինչ է դեժավյուն, դեռևս անհնար է։ Գուցե այն առաջանում է մարդկանց մոտ, քանի որ մարդկանց միտքը չի վստահում հիշողության համակարգին, կամ գուցե մի անգամ այն այլ պատճառով, բայց ոչ մի միանշանակ փաստ չկա այս և այլ տեսակետերը հաստատելու համար։ Հենց սա է պատճառը, որ մի շարք չհիմնավորված, չհաստատված ու գուցե նաև միֆային վարկածներ են ծագել դեժավյուի շուրջ։ Վարկածը, որ մենք ապրում ենք միլիոնավոր զուգահեռ տիեզերքներում, յուրաքանչյուրում ունենալով մեր անձյալ տարբերակներ, որոնք ապրում են առանձին, ոչ փոխկապակցված կյանքերով ու ունեն բազմաթիվ հնարավորություններ, իսկապես ոգևորիչ ու հետաքրքիր։ Դեժավյուն որոշ մարդկանց կարծիքով այդ զուգահեռ աշխարհների մասին հուշումն է մեր ենթագիտակցության մեջ։ Այս վարկածի կողմնակիցները նշում են, որ դեժավյուն բացատրվում է որպես մի զգացողություն, որն ունենում ես, երբ այդ պահը համընկնում է զուգահեռ աշխարհներից մեկում տեղի ունեցող նույն պահի հետ։ Այսինքն այն, ինչ այդ պահին անում ես, միևնույն ժամանակ անում են նաև քո մյուս տարբերակը, որն ապրում է մեկ այլ տեզերքում, այսպես ստեղծելով երկու աշխարհների համընկնում բախում։ Տարածված վարկածներից մեկն այն է, որ դեժավյուն հիշողությունը նախկինում ապրած մեր կյանքից։ Շատ մարդիկ հավատում են ռեինկարնացիային, այն տեսությանը, որ մարդիկ ապրում են մի կյանքով ու մահից հետո վերածնվում են որպես այլ մարդ, այսպես ունենալով նախորդ կյանք ու հիշողություններ։ Վերածնվելուց առաջ, սակայն, այդ բոլոր հիշողությունները մոռացվում են, որպեսզի չխանգարեն մեզ մեր հաջորդ կյանքում, չնայած կան նաև մարդիկ, որոնք պնդում են, թե հիշում են իրենց նախորդ կյանքն ու դրա մանրամասները։ Մեկ այլ վարկածի համաձայն, դեժավյուն արդյունքն է մեր կանխագուշակող երազների։ Վերջիններս այն երազներն են, որոնք տեսնելուց հետո իրականում տեղ են ունենում մեզ հետ, օրինակ հարազատ իմահը, մեր ինչ-որ ճանապարհով անցնելը և այլը։ Երբեմն երազներն իսկապես իրականանում են, որոնց վրա հիմնվելով էլ շատերը կարծում են, որ մարդիկ ունեն 6-րդ զգայարան, այսինքն այն պահը, երբ դեժավյու ենք ապրում ոչ այլ է, քան ուղղակի հիշեցում մեր այն կանխագուշակող երազների մասին, որոնք տեսել ենք նախկինում, բայց չենք հիշում։
Քանի որ երազը կապված է մեր ենթագիտակցության այլ ոչ թե գիտակցության հետ, դա է պատճառը, որ մենք հստակ չենք հիշում այն, այլ ուղղակի դեժավյուի տարօրինակ զգացում ենք ունենում, մտածելով, որ գուցե ծանոթ իրավիճակ է։ Ամեն դեպքում դեժավյուն ու դրանց վարկածները, մինչև օրս բարդ ու անհնար է հստակ մեկնաբանել կամ բացատրել, սակայն մենք պարզապես պատմում ենք հնարավոր տարբերակների մասին, իսկ հավատալ կամ չհավատալը որոշում եք հենց դուք։ Ահա այսքանով վերջանում է մեր շատ հետաքրքիր տեսանյութը։ Անպայման բաժանորդագրվեք ալիքին և միացրեք զանգակը։ Ձեր ամեն մի բաժանորդագրություն ինձ ավելի է մոտեցնում 100,000 բաժանորդին։ Եղեք հետաքրքրասեր, իսկ մենք դեռ կհանդիպենք։